hem cebbalda, bıçaksın hem cebbalda artık o Vedat'tan duyduğum bir masak. Buranın market yanken ben artık canımı çekmiyor bak. Bu Vedat'tan duyduğum bir masak. Ve bacıyorum ya da. Koçuna çık. Այո, բայց ինչի՞ փոխվեցին դատարանը։ Չի կարի, սա վարչական շենքը, կապսերի կուրիշտ է, վարչական շենքը։ Մենակ ձեր դատով չի լսում, բազմաթիվ մարդիկ գալ իրենց պրոբլեմները։ Ու իմանան դատավորի կամայական որոշումը։ Ինչո՞ւ չեն ուզում իմանան դա։ Իրանք արշական գործ։ Մենք էլ անում ենք, որ իմանան։ Թե դատավորը ինչպեսի։ Ամեն մեկի ամեն քաղաքացի մտածում է։ Երանի թադավորները ճիշտ որոշում դա։ Ինչ տեսակ երկիր է, երբ որ թադավորները որոշում չեն դարբնության քեսերի համար։ Ամենալ 35 դարձնել։ Հիմա այս ռայանին դա 30-ն ավելի դաքեր թադե, որ դագավին մնացել են թադարաններում մեջ, որ թադավորները դագավին որոշում չեն նված, որովհետև չեն ուզում դա։ Ինչ եմ մտածում, մտածում եմ, որ այս նորմալ բան է, նորմալ չի։ Ալեմ աշխարը իմանում է, որ նորմալ չի։ Մենակ Հայաստանի մեջ նորմալ բան ամոթ եմ ես եմ, մենք հայ ենք։ Ինչ պես կմանք այս ես այս ընտանիքի բարդում ունենանք։ Եվ չեմ մտածել, արդյոք ինչպես կսկան իրենք, երբ որ եթե ասի բադալի իրենք աղջիկներում, իրենց ծուստերին, իրենց քույրերին, այդքան պետք է մտածեն։ Եվ համը չնելով օրենքներ կառավարությունն է հանցավորել, որև օրենքներ չէ դրած, որ այս ամենը շտկե։ Եվ եթե այսպես շարունակվի, ahora me estaba acabo de mencionar eso para decirme lo que te quiero decir.